Բարև ձեզ հարգելի հետևորդներ, շարունակում ենք տարածաշրջանային վելուցական ծրագրի հերթական հաղորդումը։ Մինչև ծրագրին անցնելը կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube-յան նոր ալիքին և խնդրում եմ ակտիվ եղեք նաև լայքերի և կոմենտների հարցում և խնդրում եմ բաժանորդագրվեք ազգասերներ լատինատար Telegram-ի ալիքին։ Ես նոր ալիքով չեմ կցելու, հին ալիքով կգցեմ բոլոր սիլկաները, որպեսզի դուք միանգամից բաժանորդագրվեք։ Telegram ալիքին կարող եք դուք շփվել մեր հայ հետևորդների հետ, ձեր կարծիքները կիսվել, իսկ լայքերով դուք բարձրացնում եք էջը, որ ավելի շատ մարդիկ նայեն, ինչպես նաև կոմենտներով օգնում եք էջին, որ ավելի շատ մարդիկ նայեն։ Այսօր մենք կզրուցենք ընդհանուր իրավիճակի մասին, մի փոքր անդրադարձ կունենանք Հայաստանում տեղի ունեցող դեպքերին, մի փոքր միջազգային և կրկին անգամ պատմության խորքերից բավական ուշագրավ փաստեր կներկայացնեմ ձեզ։ Նախ կարճ ասեմ Հայաստանի իրավիճակը, Հայաստանում գնում է հերթական շոուները, կոմեդիան, որ ազգային ժողովում է, մեկը բերում է Արցախի դրոշը, Հայաստան դաշինքը բերում է, որ Արցախի դրոշով կայանա, ԿՊ-ի դաշինքը վերցնում է Արցախի դրոշը, շպրտում է մի կողմ, մի խոսքով, ես այստեղ ոչ մեկի մեջ էլ չեմ գտնում, որ որևէ մեկը մտածում է Հայաստանի մասին։ Իրականում երկուսն էլ շոու են խաղում և ասեց, մենք գնում ենք հիմա Արցախ, հլը տեսնենք, Արցախի պատերազմից հետո ոչ մեկ, ոչ մի կուսակցություն, ղեկավար և այլն, հատկապես և Նիկոլ Փաշինյանը և նրա հարող ոչ մեկ Արցախ չի գնացել ու չի էլ գնում, պատճառ են բռնում իբր բանակցությունների վրա չազդեն, ինչ բանակցություն, քեզ սպանող անընդհատ օրոր առաջ եկողների, մեզ գնացողները տեսնենք ինչ կանեն, կգնան Արցախ, թե ուղղակի մի հատ կգնան, կնկարվեն, հետ կգան, կասեն գնացին, որովհետև երկուսի շոուն էլ միանշանակ է, երկուսն է նույն թիմից են, ես ասել եմ ու կասել, երկուսն էլ ռուսահպատակ ծառը։ Սա Հայաստանի ընդհանուր իրավիճակից եմ ասում, հիմա կներկայացնեմ մի փոքր միջազգային իրավիճակը, ներկայացնեմ, որ այս պահին ուկրաինական ուժերը արագ գրու են ձեռնարկել և հակահարձակում դեպի Մարիուպոլի ուղությամբ։ Մարիուպոլը արդեն մոտ 50-րդ օրն է գտնվում է շրջափակման մեջ և չի գրավվել ռուսական զորքերի կողմից։ Չնայած այդ քաղաքում առելի քանակությամբ սպանված մարդկանց և անընդհատ ռմբակոծություններին Մարիուպոլը չի ընկնում։ Չի ընկնում Մարիուպոլը, չեն կարողանում գրավել այդ քաղաքը։ Ով չգիտի հիշեցնեմ, որ Մարիուպոլի բնակչությունը 460-470 հազար է, այսինքն եթե Ռուսաստանը չի կարողանում գրավել այդպիսի փոքր քաղաքը, ես չեմ ասում արդեն Խարկովի, էլ չեմ ասում Կիևի և մյուսների մասը։ Ընդհանուր վիճակով Ռուսաստանում Եվրոպան անընդհատ արևմուտքը սանկցիաները մեծացնում է, ավելի խորը սանկցիաներ սկսվում է արդեն անհատներից բացի փոքր ֆիրմաներին և այլն։ Ինչ է սպասվում Ռուսաստանին, դե Ռուսաստանի սպասվող իրավիճակը մենք տեսնում ենք Հայաստանում։ Ուշադրություն դարձրեք, ես միշտ ասում եմ ու կրկնում եմ, 2009-8-7-10 թվականներին 2002 Հայաստանում չէին գործում, Հայաստանը դառնա Ռուսաստանի մարզ, որը Ռուսաստանի ասենք 10-11-12 թիվը ամենաուժեղ ժամանակներն էր, այդ ժամանակ չէին գործում, ինչի՞, որովհետև հոգեբանորեն Ռուսաստանին դա պետք չէր, իսկ հիմա ինչու են գոռում, հարգելիներս, ես սա ասում եմ, որ չվախենակ, որովհետև Ռուսաստանը չունի արդեն այն լծակները երկիրը պահելու, ստիպված անցել է իր վարձկանների կողմից գորգռոսների, այնպես որ անհոգ եղեք, Հայաստանը կյանքում չի մտնելու Ռուսաստանի մեջ, ոչ թե Արցախի հետ, ոչ թե առանց Արցախ, սա միանշանակ է, և Եվրոպան կրկին անգամ ցույց է տալիս արևմուտքը, որ ինքը անտարբեր չէ Արցախի և Հայաստանի հարցի, որը և բացատրվում է թե Իրանի դիրքով բացեի բաց խաղալով, թե Հնդկաստանի բացեի բաց խոսալով ու խաղալով և ապացուցելով, որ միմիայն Հայաստանով պիտի անցնի իր ճանապարհը։ Այլապես, եթե մենք դիտենք, ընդունենք, եթե դիտենք չեզոք գոտում, բոլորս էլ հասկանում ենք, որ Ադրբեջանը ավելի մեծ շանս ունի ավելի հեշտ ճանապարհները կապելու Եվրոպային։ Բայց ինչու է հենց հարցը գնում Հայաստանի Սյունիքի կամ Զանգեզուրի միջալոց, ասեմ ձեզ, երկուսն էլ հայերեն են, Զագեզոր, Զանգեզուր, Զանգնիզուր, այնպես որ չփորձեք մտածել, որ Զանգեզուր բառը դա ադրբեջանական է, դա բուն հայկական բառ է, այնպես որ Զանգեզուր ասենք, թե Սյունիք ասենք, կապ չունի, դա մերն է ու մերն է կմնա, էլ չասեմ, որ ադրպատական նահանգի կամ աղվանքի տարածքի վրա արեստացին պետության բոլոր քաղաքները 90% է եղել են բուն հայկական քաղաքներ, իսկ դրա վերջ ինչպես կլինի, կցույց տա ժամանակը, քանի որ եթե հարգելիներս որևէ
օրինական գործողություն լիներ նրանցը, միջև այժմ կոնե գրաված տարածքներից Արցախի կամ Հայաստանի մի երկու օդի կապրեն, բայց ինչպես երևում է, միջև այսօր երկու տարի անցել ոչ մեկ չի ապրում։ Սա միանշանակ անցնենք այս հարցը, ու ով փորձում է գնալ նայելու, նրանք կամ խփում են կամ գնդակարում։ Իրականում ինչ է տեղի ունենում նաև Ադրբեջանի տարածքում, ես անդրադառնամ ձեզ, որ Ռուսաստանի հետ բացի տնտեսական կապվածությունից տարօրինակ բաներ են լինում։ Ադրբեջանում մեկ հետ պայթում են բարեր, պայթում են գիշերային ակումբներ։ Սա իհարկե ոչ թե հայերի ձեռքի գործ է, սա ընդհանուր ձեռքի գործ է, որ նրանք էլ հանգիստ չլինեն, որ ձեր վիճակը այդքան էլ լավ չի։ Իսկ ինչ է կատարվում հիմա Թուրքիայում։ Թուրքիայում կատարվում է այն վիճակը, որ նրանք դեռ ուրախանում են վերջի ուրախություններով, որ այն ռուսները, որոնց դեռ գրպանը մի երկու կոպեկ փող կա, գնացել են տուն են առել կամ դեռ գնում են Թուրքիա հանգստանալու, իհարկե հետ եկան արդեն մատներն են ծծելու, բոլորս գիտենք, որովհետև Ռուսաստանի 100,000-ավոր, միլիոնավոր մարդիկ աշխատանքից ոչ թե ազատված են, հարկադիր գնացել են արձակուրդի։ Այդ թվում թե Աերոֆլոտը, թե եվրոպական ֆիրմաները, թե եվրոպական հագուստը, թե մեքենաները, թե ինքնաթիռաշինություն, թե դեղագործություն, դեր և այլն, ամեն ինչ։ Այսինքն այն, որ միշտ Թուրքիան ստանում էր 5-ից 7 միլիոն ռուս տուրիստ, այս տարի 1 միլիոն կստանա թե չէ, անկախ նրանից իրենք ինչ թիվ կգրեն, սա ինչ չի հետաքրքրում, քանի որ երկուսն է լավ կապերով իրար հետ կապված են, դրա համար Ռուսաստանի սանկցիան դա Թուրքիայի սանկցիան է։ Թուրքիան աշխարհին վաճառում է լոլիկը եւ այլն, հիմնականում Ռուսաստանի սանկցիայի տակ նաեւ ընկնելու է լոլիկը կամ չի կարողանալու Ռուսաստանը լոլիկը գնել, որը միանշանակ է։ Մինչև տարվա վերջ Գերմանիայի տված ժամանակը, նույնիսկ ասում եմ մինչև նոյեմբեր ամիս, այսպես գազից կհրաժարվի, ես էլ եմ ասում, ես այդքան էլ չեմ հավատում, որովհետև այս կարգի հզոր տնտեսությունը Եվրոպայի եւ աշխարհի լոկոմոտիվը չի կարող այդ արագությամբ հրաժարվել այդ կարգի տնտեսությունից, իրական եմ ասում ձեզ, սա առելի թիվ է, որպեսզի պատկերացնեք իշքան է տնտեսության թիվը, ասում եմ 1.8 տրիլիոն միմիայն բյուջեն է։ Էլ չեմ ասում մնացածը, դու պատյասեք ինչքան փող է ֆռում, 15-20 տրիլիոն ակտիվ է ֆռում, չի կարող այդ միանգամից գազը կտրեն ու անջատվի։ Կարող է ինձ թվում է 2-2.5-3 տարում, բայց 8 ամսում կամ 6 ամսում ես գտնում եմ դա, կամ հիմա ինչ ապրիլն է, 5 ամսում, 6 ամսում, չգիտեմ, ես անհավանական եմ պատկերացնում։ Ինչ է կատարվում Աֆղանստան-Հնդկաստան սահմանին։ Քանի որ Աֆղանստանը, Պակիստանը, ներողություն եւ Հնդկաստանը գտնվում են ընդհանուր աշխարհակաղակական դիրքում, Աֆղանստանի մասին ես խոսել եմ, ովքեր չգիտեն ասել, ինչու են Աֆղանստանով հիմա հետաքրքրված արդեն խաղաղության ժամանակ Չինաստանը, Հնդկաստանը, ինչպես նաեւ Արևմուտքը, քանի որ այս երկիրը մոտավորապես 150-160 տարի պատերազմի մեջ է եւ նրա ընդերքը ուսումնասիրել են միմիայն խորթային գիտնականները եւ մի քանի չինացի գիտնական, այնտեղ կա մոտ 3-5 տրիլիոնի օգտակար հանածոներ, դե ոչ մի անգամ չի հանվել, պատերազմը եղել եւ առաջինը օգտակար հանածոն հանել են խորթային զորքերը, շատ չնչին քանակությամբ խորթային ռեկավարությունը հիմա Չինաստանն է վերցրել։ Հիմա Աֆղանստանը ոչ թե այս միամտություն կլինի, որ ասենք հա հանեցին 5, ասենք տրիլիոն, Աֆղանստանը դառնալու է հզորագույն զարգացած երկիր, չէ, չի դառնալու, սա թալանի միջոցն է, սկզբում ճարտում են ժողովրդին, հասցնում են տարաճանաչ չդառնալու, աֆղանստանցիները, որ այստեղ գալիս են, հա վախենում եք ոչ թե մարդուց, վախենում եք այդ կյանքի տվյալից, մարդը գրիչը առաջ անգամ է տեսնում, 43-44 տարեկան տղա գրիչը տեսես, սենց նայում ենք, ուսումնասիրում է, այդ ինչ է, գրել չի կարողանում, բայց հա հետո ասեմ դες բավական ընդունակ են, լավ սովորում են, ընթացքում դե ասիական ազգերը, բնիկ ազգերը հիմնականում արիական շատ արագ են սովորում, ասել ձեզ ունեմ Աֆղանստանից ծանոթներ, շատ արագ սովորել են, շատ արագ։ Ինչև է, Աֆղանստանում հիմա վիճակը, որ փոքրինչ հարաբերական անդորի տակ է, Աֆղանստանի թեթև, ճիշտ է, վիճակը ծանր է, բայց թեթև զարգացման միտումը կա, իսկ Պակիստանում, որտեղ արդեն գցել են երկրի ղեկավարին, Պակիստանում հզորացել է իսլամական իսլամիստների, ինչ եմ ժպտում, հեսակ ասեմ, Ալ-Կայդայի եւ մյուսի իսլամական այդ իսլամիստների ճակատները եւ այլն։ Ինչ, որովհետեւ տեսեք, ես միշտ ասում եմ, չէ՞, թե նույն Թուրքիայի պատմությունը, նույն Ադրբեջանի, ռուսի, սրած գերանը միշտ քեզ է հետևից հասնում։ Ուրեմն Աֆղանստանի ամբողջ պատերազմի ընթացքում իսլամիստերին, իսլամական ջոկատներին, Ալ-Կայդային, ԻԳԻԼ-ին, սրան նրան վարժեցնում էին Պակիստանի բանակներում, ինչպես նաեւ Թալիբանին, Պակիստանի ռազմական պոլիգոններում։ Նրանք եկան իշխանությունը վերցին, պրոաֆղանական ուժերը դարձան աֆղանական, հիմա սլաքը ուղղել են Պակիստանի դեմ։
Այդ եւ վկայում որ Պակիստանի իշխանությունը բաց է հրաժարվելուց նրան ղեկավարին Իմրան Խանին իմպիչմենտ են հայտարարել եւ սրա ֆոնի վրա ԱՄՆ-ն Հնդկաստանի օգնությամբ հայտարարեցին որ բանը Պակիստանը պարտավոր է նստել բանակցության Հնդկաստանի հետ եւ ցանկացած կետը լուծել օգուտ Հնդկաստանը։ Լուծել այնպես ինչպես գտնում ենք երկու գումարած երկու ֆորմատ, այսինքն Հնդկաստանը բավական հարցեր ուներ թե Ջամու Քաշմիրի, թե գրաված նահանգների, թե մամեդականների տերորիստների ետքաշման եւ այլն։ Պատճառը միանգամայն բռնում են Հնդկաստանը մամեդական տերորիզմը, որը ֆինանսավորում է իսլամական տերորիզմը, ֆինանսավորում է հենց Պակիստանը, եւ դրա հետեւանքներով դեռ չգիտենք ինչեր են Պակիստանից ստանալու, որը միանշանակ Հայաստանի օգուտն է։ Ինչքան թույլ եղավ Պակիստանը, այնքան Հայաստանի օգուտն է։ Չնայած Պակիստանը եսի միջ մի հզոր երկիր էլ չի։ Ծայրաստիճան աղքա, ասել եմ, կանանց 99.99%-ի օրը իրավունքները ոտնահարված, ամուսինը կնոջը, եթե կինը ձեռքը բռնեց միտեղ չուզեց, միանգամից իրավունք ունի, բացի նրանից, որ ֆիզիկական նրան ջարդի եւ այլն, հիմնականում այստեղ կասեն, ահավոր վիճակ է, բոլորի երեսին կիսլատ է ցտնած։ Պատկերացնեք, չէ՝ աղավաղված, այլանդակած, որիշ ինչ ուզեմ, մի խոսքով, այսպիսի հիմար, դաժան, անգրագետ, ամակարտակ հիվանդություններով շատ կանանց իրավունքը չկա, երեխաները չկա, երեխաներին չեն հաշվում, մինչև 10 տարեկան երեխան, եթե վիրուսներից մահացավ, նրան չեն հաշվում, ծնվելու օրը չկա ծննդական, 10 տարեկանից հետո են մարդուն հաշվում, մի այսպեսի խառնիճաղան սոված երկիր է, կարճ ասեմ, որ իմանաք, նարկոտիկը շատ, տերորիստը շատ, բազմազգությունը շատ, հազար տեսակի ազգեր են ապրում, չեք պատկերացնի ինչը, ու բավական խիտ, ասենք Թուրքիայի չափ տարածքի վրա, մի քիչ, Թուրքիայից ընդամենը 20,000 քառակուսի է մեծ, կես Հայաստան ապրում են 216 միլիոն մարդ, պատկերացեք ինչպիսի խիտ բնակեցված է։ Ու այդ ամբողջը մեծ աղքատություն, գողություն, բռնաբարություններ, կնոջ իրավունքների ոտնահարում, ֆանատիզմ, տերորիզմ եւ այլ։ Ադրբեջանի դաշնակիցներ, լրիվ իրան նման։ Ինչ է սպասվում այս ամբողջ ֆոնի վրա նաեւ Ադրբեջանին։ Ադրբեջանի իշխաններ հիմա գորմասա է մանում, նա է մանում, նա է մանում, հարգելիներս, այդ իրա ցուցադրական պահ ունի նաև հետընթաց։ Ես միշտ հիշեցրել եմ բոլորի տելիկը հիշեցնեմ։ Հիշում եք Քեթրին Իմիրանը, որ վերջորդը պիտի Հայաստանից փախներ, ոնց էր նստած, այսպես ազգային ժողովում ոտները գցած, հիշեցիք, չէ՞, ու հաջորդ օրը փախավ։ Նույնն էլ հիմա Ալիևի վիճակն է, ինքը ցույց է տալիս սա, որ հանկարծակի վաղը միսօր սկսելու է ինքը զիջել հայկական հողերը, սա միանշանակ է, նույնիսկ կարող է ավելին զիջի, քան որ կար, ես սա լավ վառ երևակայություն չէ, սա իրականության մոտիկ փաստ է, քանի որ ինչպես ասեմ, դες խաղի կանոնները, երբ որ նրանք Թուրքիան, Ռուսը ու Ադրբեջանը սխալ խաղացին, նրանք սրան համար պատժվելու են։ Այսինքն ինչու սխալ խաղացին առանց Արևմուտքի եւ Եվրոպայի հաշվի առնելու։ Իսկ նման բաները չեն ներվում, ես կարճ ասել եմ, ելիքը հիշեցնեմ, ոչ թե ներվում են, ասենք, չեն ներվելու նրանց պարտքերը միլիարդավոր, տասնյակ 100 միլիարդավոր, 547 միլիարդ Թուրքիայի պարտքն է, 128 միլիարդ Ադրբեջանի պարտքն է, չնայած լինելով այդքան հարուստ երկիր։ Այլ այս փողերը տրվել են եւ 100 տարի ժամանակ է տրվել Օսմանյան Թուրքիայից վերածելով Աթաթուրքին, որ այդ երկիրը պայքարի ռուսների դեմ։ Ինչ պարզվեց բանից, որ Սիրիայում կիսվեցին, Արցախում կիսվեցին, Լիբիայում կիսվեցին, հիմա Ուկրաինա։ Դրա համար պիտի պատասխան տան։ Եվ այս երկու երկրները կանգնած են քանդվելու եզրին։ Ինչ ձև կքանդվեն, որ կողմից կքանդվեն, սա արդեն միմիայն մեր օգուտն է։ Մի փոքր կանրադառնամ Հունգարիային, որը նույնպես այսօր մեր թշնամի երկրների մասին եմ շատ խոսում։ Կանրադառնամ Հունգարիային, որովհետև Հունգարիան միակն է, որ Եվրոպայում կրկին անգամ փորձում է ռուսական, պրոռուսական խաղալ, Հունգարիան հայտարարեց, որ ինքը կարող է, ինքը պատրաստ է ռուբլիով գնել գազ։ Պատկերացնեք, չէ՞, ՆԱՏՕ-ի անդամ, հերիքչի ՆԱՏՕ-ի անդամ, Եվրոմիության անդամ, ու Հունգարիայի ընդհանրապես ասեմ ձեզ, հարգելին ես, Հունգարիայի անձնակիրը Եվրոպայում այնպիսի օրենքով է մտել, որ նա Բուլղարիայից ու Ռումինիայից ավելի արտոնյալ իրավիճակ ունի։ Այսինքն այսպես ասեմ, ցանկացած դեպքում ռումինիացին, բուլղարացին էլի կարող են գալ Եվրոպա աշխատել, բայց Հունգարիայի անձնակիրը մի ոտ առաջ է։ Մի ոտ առաջ, այսպես ասեմ։ Նրանք ավելի ազատ իրավունք ունեն։ Ասենք Հունգարիայի անձնագիրն ու Իսպանիայի անձնագիրը եվրո տարածքում նույն հավասարակշիռ իրավիճակի վրա են։ Ու այս կարգի, որ առաջնահերթություն են տվել հունգարներին, այս երկիրը փորձում է լի Եվրոպան միջից քանդել։ Հենց այնպես չէր, որ Լեհաստանի նախագահը ասաց, հələ Ուկրաինայի հարցը պրծնի, կտեսնեք դուք։ Հունգարիա այս թվով վրա թանկ չի նստելու։ Ես շատ ուրախ եմ, ինչի եմ ուրախ, որ նախ այս թուրքա ջհուդ ղեկավարը, ազգությամբ թուրք կրոնով ջհուդ ղեկավարը, Օրբանը, ինքը
Ազատեց Ռամիլ Սաֆարովին, ինքը խոսելուց թքած ունենք մենք Հայաստանի վրա ու մինչև այժմ։ Ինքն է թուրքական երկրների անդամ, ինքն է օգնում զենքով, Եվրոպայում միշտ հունգարացիք են Ադրբեջանի օգտին խոսում։ Շատ լավ է, հերթով թշնամիները պետք է ստանա իրենց արժանավետ։ Հիմա մի փոքր պատմական անդրադարձ կդարձնեմ մարդկանց մասին, մարդիկ, որոնք աշխարհում ունեցել են ամենաշատ փողը, մինչև այսօր համարվում են աշխարհի ամենահարուստ երբևէ մարդկանց մարդը, երբևէ ամենահարուստ մարդը առաջինն է համարվում, իհարկե բոլորի փողերը հաշվում է պաշտոնական ցուցադրվածություն։ Հասկանում եք, այս մարդը ունեցել է պաշտոնական ցուցադրված այդքան փող, թե ինչքան ոչ պաշտոնական, հայտնի չէ, նույնն էլ հիմիկվանները, որ գրում են մի միլիարդ ունեմ, հաստատ մի միլիարդ չունի, մի 20 անգամ ավելի ունի։ Ինչևէ, ես հիմա կխոսեմ 14-րդ դարի, հիմա ես այդ զուգահեռները կանցկացնեմ, դուք կզգաք ինչպես են խաղացել այս պետության հետ։ Այսինքն ցանկացած զուգահեռ, որ ես ասում եմ, կապ ունի ընդհանուր աշխարհի հետ, այսօր աշխարհը այնպես է ստեղծված, այդ գլոբալնի, ծիծաղած միշտ գլոբալնի ասելուց հիշում եմ Արա Աբրամյանի գալաբալնի, որ գլոբալնին ասում է գալաբալնի, ելի տակը չգրեք Գադիկ ջան գլոբալնի ա, գալաբալնի չի, նայեք Արա Աբրամյանի ելույթը գալաբալնի, որ ասում է գլոբալնին, հետո միշտ հիշում եմ գլոբալնի այս իրավիճակները, որ ինչպես են կարողանում աշխարհի ամենահարուստ մարդկանց սարքել ամենաաղքատ եւ նույնիսկ վարքերի տակ մարդը։ Ռոն Մալի կայսրությունը 13-րդ դարում, կոնկրետ 1310-12 թվականին, նրա ղեկավարը նստում Մասիմուսը։ Ինչպես է լինում, որ նա նստում է։ Նախ պատմության մեջ կան էլի մութ էջեր, որոնց մեջ շատ ժամանակ, երբ որ մտնում ես, ինչպես նաև մեր հայկական պատմություն, դրան է անդրադառնամ, շատ բաներ դուրս է գալիս, որ անհասկանալի են։ Օրինակ, այսօր ես խոսեցի, գրեցի իմ ընկերներից մեկին, խոսում ենք, ասացի, որ Գյումրիում աղուհացով դիմավորված, նա ասաց, որ այդպես չի եղել, նախ աղուհացով բոլորը չեն դիմավորել, երկու հույն են եղել եւ մի չգիտեմ որտեղից, կին ընդհանեն են էլ ստիպված, մեկը վախեցած է եղել եւ այլ, դա հայտարարել են ամբողջ ազգին։ Ես ճիշտ է, փաստերը հիմա չունեմ, կճշտեմ նոր, կասեմ, չեմ սիրում ասել, բայց ես հաստատ փաստեր ունեմ, այն Արցախում, որ գոռում եք ռուսի դրոշը պահել էիք, բան ռուս էիք գոռում արցախցի կաղվածով, ուրեմն ես հաստատ եմ ասում ձեզ, հաստատ հենց այդ մարդկանցից, ռուսները եկել են զենքի ուժով, ինչպես զենքի ուժով կանգնեցնում են հայկական զորքերի, որ սարը մնա խրամորթը տան, ասենք, Թուրքին, նույն ձև զենքի ուժով կանանց բան այդ նոր եկած կիսափախստական վախեցած, ասել են սա բռնի կանգնի, հետն էլ փող ենք տալիս, բռն է կանգնելա, կգորաս Արցախ, Ռուսիա, մի դրուզիա եւ այլ, վերջ։ Այդ բոլոր պաստառները, որոնք խփում են Արցախ եւ այլն, ես 100%-անոց ինձ տեղեկատվություն ունեմ, որ տպվում է ռուսների կողմից, վճարվում է հայկական այս դավաճանական ամբողջ տպագրատաներին, որ Ռուսիա մի մեծ է, без России нет у Արցախը եւ այլն, ու տպվում։ Այսինքն, այսպես ասենք, դա հայերը չէին տպում, խփում, ռուսներն էին տպում, ես հաստատ գիտեմ։ Մարդիկ էլ գիտեք ինչ, վախ ամեմետիս համար մի բան է, օրինակ եթե ես մի քանի անգամ մահացած ծնված չլինեմ, ես ազնվությամբ եմ սա ասում, սա ոչ թե գովել է, այլ նույնիսկ վատ բան է, եթե մահացած չլինեի հետ եկած, իմ մոտ ընկերները գիտեն ինչ եթեմ ես, ես չէի զգամ մահի վախը, բոլորն են մահանալուց վախենում են, հասկանում եք, երբ որ դու տեսում ես դա ինչ է, հետո խորը մի տեսակ դու անտարբեր ես դառնում այդ հարցի։ Այսինքն ոնց որ նույն բանը, ցանկացած բան, ասենք հիմա օրինակ շատերի համար կոկորդիլոսի մի սուտելը շատ վախենալու է, չէ՞, բայց որ մի հատ փորձում ես, հետո զգում ես, որ սովորական բան է, ճիշտ է, ամեն օր չես ուտում, բայց զգում ես, որ եսի մի չէլի միսա, հասկացաք, չէ՞, նույնն էլ այդ մահվա, նույնն էլ վախի մթնոլորտը, մարդ որ չի տեսե, միշտ չտեսած բաներից վախենում է, չտեսած ահերից է սկսվել հեքիաթները, եսիմ սարսափները, սուտ աստվածությունները, որ մեկը եսիմ Եզին է պաշտպանել, մեկը Կովին է պաշտպանում Հնդկաստան, մեկը Ցուլին, մեկը Ոչխարին, բնականաբար, հասկացաք, չէ՞, Հնդկաստանում արլետներ են պաշտում, կապիկներ եւ այլն, Հին Հայաստանում խոյի պաշտամունքն է եղել, մի խոսքով, սա ի նկատի ունեմ, դրա համար էլ պատմության մեջ կան էջեր, որոնք պիտի լավ ուսումնասիրվի, նույնն էլ անդրադառնում եմ նաև Մալիի կայսրության պատմությանը, ինչու է նա հետաքրքիր, որովհետև նա աշխարի վրա իր
Եվ դրական եւ բացասական հետքն է թողել։ Նախ կայսրներից նրա կայսրությունը բավական մեծ է եղել, այսօրվա Մալիի տարածքից 2-3 անգամ մեծ, մոտավորապես մի 5-6 միլիոն քառակուսի կիլոմետր տարածքի վրա 13-րդ դարում ստեղծել են, հիշեք, 1310-12 թվականին։ Եղել է մեծ կայսրություն, որ եվրոպական երկրները չկային այդպես, բոլորը լքված են, ամեն ամրոցիր տերն ուներ, ամեն քաղաքը իրար էին մորթում, փողով իրար առնում, հերետիկոսներ եւ այլն։ Դրա համար այս տարածքում Աֆրիկայում բնականաբար հզորացավ։ Նրա տերը մասին երկու եղբայրին, առաջի եղբայրը որոշեց մեծ զորք վերցրեց, մոտավորապես 1500 նավ եւ վրան շատ մեծ զորքեր, դե պատկերացեք, այսօրվա նավերի պես չեն, ժամանակվա նավը, որ վրան 30-40 հոգեր կամ 50, դա համարվում էր հսկա նավ։ Այսօրվա պես չի, որ վրան մի տոն, բանը 800,000-900,000 տոննա բարձրացնավ, նորը համարվում հզոր նավ։ Հա, վերցնում է այդպիսի զորքեր եւ ուզում է գնալ նոր աշխարհ, նոր տեղեր փնտրելու, նոր ոստիներ փնտրելու եւ այլն։ Հասկանում եք, չէ՞, այսինքն նրանք իմանում են Եվրոպայի տեղը, Եվրոպան իրենց տեղն է իմացել, այնպես չի, որ չեն իմացել։ Միջանկյալ դերը խաղացել են արաբները, որտեղ միջանկյալ երկրները արաբներն են, Եգիպտոսը եւ մնացածը, դե Մալին այն ժամանակ բավական հեռու էր, եվրոպացիք նույնիսկ միասին չէին, որ կարողանային գravel Մալին, հետո որ Ֆրանսիան հեգեմոնիան հաստատեց Մալիի վրա, դրա համար նրանք գտնվում էին Աֆրիկայում, այսպես կիսաիզոլացված իրենց ցեղերի մեջ, ստեղծել էին պետություն, պետության, եւ որ հա, այս եղբայրը գնում է նոր հողեր գրավելու, նոր տեղեր եւ այլն, ոսկու հետեւից իբր նրան ասում են նույն Էլդորադոյի պահն է միջայլոց, անակնկալ կերպով նա կորում է թե զորքը, թե խեղդվում է, թե ինչ է լինում, սա նույնպես համարվում է պատմության անակնկալ, որին նույնիսկ չեն անդրադառնում ժամանակի արաբ պատմաբանները, որոնք շատ լավ եղել են Մալիում, Մալիում եղել է մամետական կարգ, հենց առաջ է սուլթանը եղել է մամետական եւ նրանք քարոզել են մամետականություն, բայց ինչու է Մալին հզորացել, քանի որ Մալին եղել է եզակի ժամանակի կայսրությունը, որտեղ ֆանատիկություն չի ընդունվել։ Մամեդական եղել են մամեդական ժողովուրդները, մնացած տարբեր կրոններ, շամաններ այդ աֆրիկական բուդուբան ոչ մեկին չեն խառնել։ Ոչ մեկին, այնտեղ նույնիսկ եղել են քրիստոնյա գնացողներ, նրանց ոչ մեկ ոչինչ չի ստիպի, այսինքն երկրի համակարգը դրել են տոլերանտ ձևով։ Եվ իշխանության է գալիս նրա եղբայրը, հենց Մուսա։ Ես Մասիմուսան։ Մասիմուսան ինչ է անում, նա մոտ երկրում հրովարտակ է հրատարակում, բավական դեմոկրատ, այն ժամանակների համար այսօրվա հրովարտակներից, այսօրվա Հայաստանի կամ Ռուսաստանի կառավարությունից դեմոկրատ, հայտարարում է, որ մարդ ինչ գործ անում, եթե դրանից օգուտ է ստանում, ընդհանրապես պետք չէ խանգարել, պետք չէ խանգարել, թող նա աճի, պատկերացնեք 13-րդ դարը այսպիսի դեմոկրատ խոսակցություն։ Դրա համար է երկիրը արագ աճում է, կողքից երկրները մեծանում են, եւ նա, որ հասնում էր գագաթնակետին հզորության, նրա զարգացածությունը ոսկի շատ է լինում, ոսկու հանքեր, մի խոսքով ամեն ինչ ունի, ժողովուրդը լավ է ապրում, ըստ պատմաբանի նա որոշում է կատարել իր կյանքի ամենամեծ ծիփեր սխրանքը, բայց իրական ձևում սա լինում է PR կամպանիա, որը իրեն ոչ թե հասցնում է հզորության, այլ համարյա կործանման։ Հերթով գնանք, նա որոշում է հարճ գնալ դեպի Մեքքա, պատյասմեք, չէ, Աֆրիկայի ծայրից ծայր մոտ 6-7-8,000-9,000 կիլոմետր պետք է ոտով, այն էլ անապատներով, Մալին անապատի կենտրոնում է Սահարա։ Գնա հարճ, նա իր հետ վերցնում է այդ հարճին մոտավորապես 80,000 զինվոր, մոտ եսի միայն դիմացից ասում է գնում էին 1,000 հոգի, ոսկիները ձեռքը բռնած, ծառաներ, և իր հետ վերցնում է ամբողջ ճանապարհին 12-ից 15 տոննա տարբեր թվեր կան, մեկը գրում է 12, մեկը 13, մեկը 15, մի խոսքով այս քանակի ոսկի, իսկ հիշեք 13-րդ դարում ինչքան դժվար էր ոսկի հանելը, և 13 տոննա ոսկին, դա հսկայական բան է, սա միայն ոսկին, մնացածը չհաշված, սա ոսկին ուղղակի, և ամեն քաղաք մտնելուց ոսկով նվիրում է քաղաքապետերին, պաշտոնյաներին, աղքատ մարդկանց փող, դե որ հարճ է գնում, պիտի բարեգործություն անի, և սնվում է, նրա կինը լինում է շատ կամակոր, անապատի կենտրոնում ամեն օր պետք է լիներ թարմ լողավազան, մեծ փորված ջրերով, ծառիվով, լավագույն մրգեր, թարմ ձկներ եւ այլն։ Այս ճանապարհներով նա որ գնում է, բնականաբար բարձանում է անապատից միջերկրական ծովի, ափին էին բոլոր քաղաքները գտնվում, չէ՞, անապատի կենտրոնում քաղաք չկա։ Բարձանում են այդ ծովի բերանով, գնում են, որ հասնում են Եգիպտոս, ամեն քաղաքում սանավերներով, հրաշքնավերներով, դե ժամանակի ամենազարգացած այդ ժամանակ երկրներից մեկը Եգիպտոսներ, Եգիպտոսում շռայլելով ամեն քաղաքապետ, չինովնիկ, ժողովուրդ ստանալով ոսկի նվիրներ, նա հասնում է մինչև առելի գումարներ իր հետ վերցնելով, հասնում է մինչև Մեքա,
Մեկը հասնելուց հետո հետ գալուց բանից պարզվում է, որ նա ծախսել է իր ամբողջ ունեցվածքը, նույնիսկ պարտքերի տակ ընկել ճանապարհին, ումից արդեն պարզ է, այն ժամանակ չմոռանանք ովքեր էին հրեական առևտրական, վաճառական, ովքեր էին բանկերի սիստեմ տալի պարտք եւ այլն։ Եվ ինչ է կատարվում։ Իրականում, երբ որ նա արդեն զգում է, որ փողը վերջացել է, բայց հաճույքների ցանկությունը ունեն, ամեն ինչի այդքան զորքը սնունդ եւ այլն, նա փորձում է նա սկսում է թշնամություն, արդեն ժողովուրդը իր թշնամանում է եգիպտացիների հետ, քանի որ հասկանալով որ նա գալիս է, արդեն համբավը մինչև իրեն է հասնում ցանկացած քաղաք, ցանկացած ապրանքի գին 1-ին 100 թանկացել է, պատկերացնու եք, չէ՞, սկսել են այս 100 ինչ ասեմ, անողնաշարին թալանել։ Թալանել են 1-ին 100 բարձր ծախել են, բայց ինչ հարված է տալիս, սա ինչ էր ինքը ուզում ասել, ուզում էր ասել, որ ես գնում եմ հավետացյալ եմ, գնում եմ հարճի, եւ երկրորդ ձևով ուզում էր ասել, տեսեք, դե ինքը Եվրոպայի մասին գիտեր, արդեն պատմել էին, որ ուրիշ երկրներ են խիտ բնակեցված քաղաքակրթություն, դե վերջապես սամաններով անցնում էր, տեսնում էր, հա, ասում ուզում էր ներկայացնել, որ տեսեք, Աֆրիկայում կա այսպիսի մի կայսր, որը ունի անսահմանափակ փող, որը ձեզանից վատ չի ապրում եւ այլն։ Եվ թշնամություն է առաջանում հենց Եգիպտոսում նրա համար, որ այնտեղ նրան համարյա թալանում են։ Թալանում են 1-ին 100, նա ծանր պարտքերով հասնում է երկիր, բայց ինչ է կատարում նաև դրանով, ինչպես է նա փոխհատուցում տեղացիներին։ Նա որ զգում է, որ արդեն իրեն թալանում են, անվճար ոսկի որ սկսում է շատ բաժանել, ավելի շատ։ Եվրոպայի սկզբում Եգիպտոսում, հետո ամբողջ միջերկրակը ծովյան ափին սկսվում է կրիզիս։ Պատկերացնու եք, այն դարի կրիզիս ամենահավորն է եղել։ Ոսկին 5, 6, 7 անգամ էժանում է, մոտավորապես մինչև 30 տարի։ Ոսկուդինը չի բարձան։ Պատկերացնու եք, չէ՞, այն ժամանակների թվով դե հաշվեք, մարդը քիչ, ոսկին շատ, ոսկին ինչ ձև է արժե զրկվում։ Եվ շատ երկրներ էստեղ կործանվում են, հեղաշրջումներ է լինում, հեղափոխություն այդ թվում նաև Եգիպտոսում, սրանով Մասիմուսան իր կարծես վրեժն է լուծում իրեն թալանչիներից, բայց հասնելով երկիր, որ արդեն փող չունի, պարտքեր չունի, նրան օգնում են իրենց գեներալներից մեկը, որը ժամանակին գրաված է լինում հարավային դեպի ավելի հարավ տարածք, որտեղ լինում է շատ ոսկու հանքեր, եւ կարողանում է եւ պարտքը տալ, եւ իր երկիրը պահել, բայց նրանից հետո վերջին մարդն է լինում նա Մուսան իր ցեղին, նրանից հետո գալիս են իրենից ավելի վատ ցոփ շվայտ կյանք ապրող մարդիկ, որոնք կործանում են պետությունը, իսկ եվրոպացիները արդեն բավական հզորացել էին, արդեն Աֆրիկան ուսումնասիրված էր պորտուգալացիների հետո, իսպանացիների եւ ֆրանսիացիների կողմից, եւ որոշ մի քանի 100 տարի հետո սկսեցին վերացնել ընդհանրապես այդ երբեմնի հզոր կայսրությունը, մարդիկ որտեղ ապրել են բավական դեմոկրատական ձևերով, քանի որ օրենքները բոլորը կագրված արաբերեն լեզվով, վերացրեցին եւ վերացեցին մինչեւ այսօր ամենահետամնաց երկրներից մեկն է Մալին, Աֆրիկայի։ Ասածս որն է, ներկայացնելով այս հետաքրքիր փաստ, ասեմ, որ Մասիմուսան մինչև այսօր համարվում է երկրագնդի ամենահարուստ մարդը, որի փողերը այսօրվա թվերով նրա ունեցվածքը գնահատվում է 400 միլիարդ դոլար, նման թիվ ոչ մեկ չունի աշխարհում։ Այս հետաքրքիր պատմությունը ընդհանուր կապնվում է, տեսեք, մի մարդ կարող է իր ամբիցիաներով վերացնել մի ամբողջ միջերկրական ծովայի ափերը։ Չմոռանանք, որ Եգիպտոսում այդ ժամանակ 1310 թվին Եգիպտոսը Այուբյան իշխանություններից մեր Կիլիկյան նույնպես ապրել է այդ կրիզիսը, որովհետև Կիլիկյան պետությունը 1375-ին է վերացել, բայց գտնվում էր միջերկրած ծովյան ափին, եւ նրա ամենամեծ առևտուրը գնում էր հենց Այաս նավահանգիստը, Մերսի նավահանգիստը, մի խոսքով Սիսի եւ ծովափնյա մյուս քաղաքները, հասկանու եք, չէ՞, այս սրա համար նաեւ կապնվում է ինչ-որ երբ առևտուրը, դե հայերը առևտուր էին անում հայերի հետ, եւ անկումը այդ 1310-15 թվականից հետո նաեւ այստեղ է հայտնի դառնում, հարվածը հասցնում նաեւ մեզ։ Չի կարելի ասել, որ աշխարհում ինչ լինում է մեզ հարվածը լինում, ուղղակի պատմության այս մասը նաեւ հասնում է մեզ, քանի որ առելի քանակությամբ ոսկի առաջացնում է կրիզիս, որից եւ ընկնում են պետություններ եւ վերանում են եւ այլն։ Ահա այսպիսի հետաքրքիր պատմություն ներկայացրեցի ձեզ, հարգելիներս։ Վերջաբանը կրկին անգամ, ինչպես միշտ ավանդաբար ասում եմ, մեր զինվորներին խաղաղություն, մեր սամաններին խաղաղություն, մեր ազգը կյանքում, մեր ազգը չի վերանալու, որովհետև կասեմ մեր հանրահայտ Լեորի խոսքով, այն ազգը, որը 2-3 հազար տարի ապրել է Պարսիկի հետ, սովորել է
ճիշտ բան է, ինչի վերջ կլսեք։ Պարսիկից սովորել է երկերեսյանություն, նենգություն, ապրել է հույների հետ, հույներից սովորել է դավաճանություն, նենգ պավածք, ապրել է ռուսների հետ, ռուսներից սովորել է խմել եւ այլն, ապրել է թուրքերի հետ, սովորել է SN, այդ ազգին վերացնելը դժվար է։ Սա ոչ թե ասում եմ վիրավորական իմաստով, այլ ինձ հասկացեք։ Ինչու եմ ես սա ասում, քանի որ այս աշխարհը հիմնված է այնպես, որ աշխարհը բաժանված է որսորդների եւ որսի։ Եթե չես ուզում լինես որս, պարտադիր պետք է լինես որսորդ։ Այսինքն մենք ցանկացած հայրս պետք է կարողանանք փոխել մեր ապրելակերպը ըստ ժամանակի հրամայականի։ Եթե դու չես փոխվում, որպիսի գոյա տևես դու, վերանում ես ինչպես դինոզավրերը։ Սա միանշանակ է, վերանում ես ինչպես կոալան է միմիայն Ավստրալիայում ապրում, ուրիշտեղ չի կարում, ինչպես պանդաները չեն դիմանում ժամանակին։ Այսինքն, եթե չես ուզում լինես պանդա, կոալա կամ ինչ ասեմ, վերացող ազգ, պետք է փորձենք մենք մեր մեջ փոխվենք, կերպարանափոխվենք ժամանակի հանդեպ, որպեսզի մեր ազգը գոյատևի։ Մաղթում եմ բոլորին լավոր սամաններին խաղաղություն, հայ զինվորին բարի ծառայություն, խոնարհվում եմ բոլոր կանանց ու մայրերի առաջ, խոնարհվում եմ մեր զինվորների, մեր նահատակների գերեզմանին, նրանք միշտ կենթանի են մեր համար, իսկ մեր ազգի ներքին ու արտաքին թշնամիներին Աստված հասցնելու է արժանի դաժանագույն պատիժը։ Սա համոզված եղեք։ Ամեն։